Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Արթուր ջան, դուք էիք հայտարարել բողոքի ակցիա նախաձեռնողը, դուք էիք, հիմա այստեղ եք, ինչ պահանջում։ Պահանջը այն է, որ ես իմ ներկայությունով արտահայտում եմ իմ անհամաձայնությունը, քանի որ հիմնավոր չեմ համարում տրանսպորտի թանկացումը։ Ինքներդ եք տեսնում այսօր թեկուս լրագրողները, մենք բոլորս գալուց տեսել ենք քաղաքի ինչ խցանումների մեջ է, և երեկոյան ժամերին երթևեկությունը ինչ կաթվածահար վիճակում է գտնվում, ես տրանսպորտի բարելավված չեմ համարում, ինչպես նաև 2013 թվականին պես։ Իրենք համեմատականն որ ասում եք 2013-ին, հիմա էլ պատճառաբանում են, թե գազելները հանել ենք, սեպտեմբերից նոր ավտոբուսներ կգան Երևան, հասարակական տրանսպորտը մենք թարմացրել ենք, սա այսինքն ձեզ բավարար չէ, իրենք դա են պատճառաբանում։ Իրանց պարզաբանումի հետ համաձայն կլինեմ, որ տրանսպորտը փոխարինվել է նոր տրանսպորտով, ինչը դա շղթել չի կարելի, բայց տրանսպորտի հարցը կարգավորա չի, քանի որ ժողովուրդը աշխատանքից հետո ակետից բեկետ տեղափոխվելուն չեն կարող, ժամեր ա տևում, նույնիսկ տրանսպորտը չեն կարողանում նստեն, տեսնում եք տրանսպորտի ինչ բեռնված առնում, կներկարտայության համար ժողովուրդը ռաժոկով ա տրանսպորտից օգտվում։ Շատ դեպքերում հավաստիացնում եմ, նույնիսկ կրացած դեպքեր էլ ալում, և գողությունն է շատացել, քանի որ այդ մարդկանց սենց ասած շատ վիճակը իրար մեջ կանգնած, դա նպաստում է գողություններին, ինչը որ իրոքից շատացել է համացանցում, տեսնում եք տարբեր հրապարակումներ, մեկի հեռախոսն են գողանում, դրամապանակը եւ այլն եւ այլն։ Ամեն ինչի դեմ պայքարը կամ տրանսպորտի դեմ պայքարը, թանկացման դեմ պայքարը, ի՞նչ քարտեզ ունի կամ ո՞նց եք պայքարելու, միայն այստեղ քաղաքապետանի մոտ գալով, մոտ մի կես ժամ կանգնելով այդ ակցիաները համանախատվելու, թե կոնկրետ գործողություններ։ Անկեղծ կոնկրետ գործողությունը դեռ չկան հստակ, քանի որ դեռ պարզ չի, նախագիծը կընդունեն թե չէ, բայց ըստ իմ կարծիքով, կարծում եմ, որ արդեն երկրորդ անգամ եւ հրատապ ավականու նիստում ներկայացել են, այդ նախագիծը կընդունեն, բայց պիտի օբյեկտիվ նայենք, տեսակ է, որ տրանսպորտը վաղվանից չի թանգանում, ոչ էլ մի ամիս հետո է թանգանում, այլ թանգանալու է սեպտեմբերի 1-ից։ Արենք մենք համաձայնվենք հին ժողովրդական խոսքին, որ միջև դանակը ոսկորին չի հասնում, մարդը բժշկի չի գնում, հիմա այսօր այդ դեպքն է, տրանսպորտը կթանգացնեն, բայց ժողովուրդը իր անհամաձայնությունը կարտահայտի, երբ որ կսկսեն տրանսպորտի համար անհիմնավոր ավել գումար վճարեն։ Այս երկրորդն է պահպանել նույն գինը եւ այս վիճակով, թե հնարավոր է պահպանել նույն գինը, բայց ունենալ նորմալ երթևեկություն։ Տեսեք, գինը պահպանելով տրանսպորտը բարելավով կլինի, որովհետև Երևանի քաղաքապետարանի կողմից տեսեք ինչ հիմնավորում ալնում, որ ստվերային շրջանառում կա, այսինքն վարորդները այդ կոպեկները առելի գումար գողանում են, բայց դա կոռուպցիա է, եթե դուք այդ ամեն ինչը չեք կարող համակարգեք, որ այդի չլինի, այսինքն ինքստինքյան դա ձեր խնդիրն է, այլ ոչ թե ժողովրդի, որ դրա հիման վրա դուք պատրաստում եք գինը բարձրացնեք, որ վարորդը էլի, եթե հիմնավորումը այդպես է, ինչը որ ես չեմ համաձայն, չեմ, որ վարորդը այդքան գումարներ կարող է գողանալ, որ վարորդը իր փայը գողանա եւ կառավարման համար այդ բավարար գումարը գա, ոչ կոռուպցիան պիտի կանխվի, ինչը որ դա համակարգային է, ես համարում եմ։ Այո, սեպտեմբերին եւ ոչ միայն սեպտեմբերին եւ վաղը, մյուս օրը ես հանրության հետ իրազեկեմ եւ ուզում եմ արձանագրել այն փաստը, որ նույնիսկ հանրությունը չգիտի, որ տրանսպորտը թանկանալու